Գյումրու Վարդան Աչեմյանյան պետական դրամատիկական թատրոնի հյուրախաղերը Վանաձորում, Վինա դելմար, Իշիր վաղվա օրը, մելոդրամա երկու գործողությամբ, բեմադրությունը Ռաֆայել Գրիգորյանի, գլխավոր դերերում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, պետական մրցանակի դափնեկիր Անահիտ Քոչարյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովանես Հովանիսյան. Հուլիսի 11-ին ժամը 18-ին Վանաձորի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում. Տոմսեր ձեռք բերեք թատրոնի տոմսարկղից, տեղեկատու հեռախոս 0322-219-55, թատրոնի գլխավոր ռեժիսոր Լյուդվիկ Հարությունյան.